Գեղեցկուհի Լուսինե Թովմասյանը մշտապես ակտիվ է Instagram-յան հարթակում։ Նա հաճախ է իր առօրյան և աշխատանքային ընթացքը ներկայացնում հետևորդներին։ Այս անգամ Լուսինեն Instagram-յան story հատվածում լուսանկար էր հարաբերակել խոսելով 3 շաբաթ հիվանդանոցում անցկացնելու մասին։ Նրա գրառումից պարզ է դառնում, որ առողջական խնդիրը եղել է մայրիկի հետ, ով բարեբախտաբար ապաքինվել և արդեն տանն է գտնվում։ Ավելենք, որ Լուսինեն 1 շաբաթ առաջ էլ հետևյալն էր գրել. Այնքան բան է տեղի ունեցել այս 2 շաբաթվա ընթացքում, ամենավատն այն է, երբ հարազատ մարդիկ հիվանդանում են։ Անօգնական զգալն ամենավատ ու դաժան զգացումն է, ասել էր մոդելը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։